Խորհրդարանական կառավարման համակարգի անցումը նշանակում է, որ երկրի կառավարումն այսուհետև կոլեգիալ է, քաղաքական ամենաազդեցիկ կառույցը դառնում է խորհրդարանը, որը ընտրում է երկրի նախագահին, վարչապետին, բոլոր կարևոր կառույցների ղեկավարներին ու անդամներին։ Այս փոփոխություններով իշխանության ձևավորումը կախված է խորհրդարանական ընտրություններից։ Այն քաղաքական ուժը, որը խորհրդարանում կունենա ամենաշատ ձայները, հենց նրան է պատվիրակվում քաղաքական իշխանություն ձևավորելու իրավունքը։ Եվ այսպես 2016 թվականի խորհրդարանական ընտրությունների արդյունքով ՀԿ-ին է տրված Հայաստանի վարչապետ առաջադրելու լիազորությունը։ Երկու շաբթի Կարեն Կարապետյանը հայտարարեց, որ Սերժ Սարգսյանի հետ քննարկել են և այդ պաշտոնում առաջադրելու են Սերժ Սարգսյանի թեկտածությունը։ Այնուհետև ՀԿ խորհրդի նիստից հետո պաշտոնապես հրապարակվեց կուսակցության որոշումը։ Կշարունակեք մնալ քաղաքականության մեջ։ Տարբեր ձևակերպումներով, տարբեր բարերով, բայց նույն բովանդակությամբ հարցը հնչեց ուղիղ 3 տարի Սերժ Սարգսյանի հետ տարբեր ձևաչափերով հանդիպումներում, հանրապետականների հետ հարցազրույցներում, այն պահից, երբ հրապարակվեց համանդրության փոփոխությունների հայեցակարգը։ Խորհրդարանական երկրում ինչ պաշտոնի կլինի իշխող ուժի ղեկավարը, Սերժ Սարգսյանը հիշեցնում էր, որ առջևում ազգային ժողովի ընտրություններ են, դրանք են լինելու որոշիչ։ Լրջորեն խոսել վարչապետ դառնալու կամ կառավարություն ձևավորելու մասին կարելի այն ժամանակ, եթե դու խորհրդանում ես ամասնությունը։ Ազգային ժողովի ընտրություններից հետո էլ, երբ բացարձակ մեծամասնություն կազմեց հանրապետականը, քաղաքական կուլիսներում եւ դրանից դուրս բոլոր զրույցները 2018-ի ապրիլ էին տանում, ու նույնիսկ այդ ժամանակ Սերժ Սարգսյանը փակագծերը փակ պահեց մինչև վերջ։ Ժամանակը դեռ չի եկել, երբ որ կգա կհայտարեմ։ Սերժ Սարգսյանի նշած ժամանակը մարտի 19-ն էր, երբ թերթերի մի հարցազրույցում որոշ հստակություն մտցվեց։ Մի կողմից երրորդ նախագահն ընդգծում էր, որ վարչապետի պաշտոնին չի հավակնում, մյուս կողմից չի կարող հաշվի չնստել իրականության հետ, որտեղ պատասխանատվություն է զգում երկրի սահուն ընթացքի համար։ Եթե ի վերջո որոշենք, որ առաջադրվելու է իմ թեկնածությունը, ապա դա կլինի իմ կողմից մեկ հավելումով, առ այն, որ սահմանադրական լիազորությունների ամբողջական իրականացմանը զուգահեռ ավելի շատ ժամանակ եմ հատկացնելու երիտասարդ քաղաքական լիդերներին մեր երկրի անցած տարիների երևացող ու չերևացող ողջ փորձը փոխանցելու գործին։ Հետո Կարեն Կարապետյանի հայտարարություններ հենց իր կաբինետի հրաժարականի օրը, որտեղ խոսեց կառավարման նոր մոդելին սահուն անցնելու ու այն մասին, որ եղած կոնֆիգուրացիան պահպանել է պետք։ Հաշվի առնելով վերջին ժամանակահատվածով ներկայիս կառավարման կոնֆիգուրացիայով արձանագրած հաջողությունները, որոշել ենք մեր կուսակցական գործընկերներին առաջարկել այս ժամանակահատվածում այս կոնֆիգուրացիան ներկայիս պահպանել, այսինքն որպես առաջի դեմք ներկայացնել Սերժ Սարգսյանի թեկնածությունը։ Հենց այդ առաջարկն էլ հնչեց ՀՀԿ գործադիր մարմնի նիստում։ Այդ օրը հանրապետականները նախ ամփոփել էին Սերժ Սարգսյանի 10 տարվա գործունեությունն ու հրապարակել վարչապետի թեկնածուի անունը։ Այդ պաշտոնում առաջադրել կուսակցության նախագահ։ Այնինչ որոշել է կուսակցության 20 հոգանոց գործադիր մարմինը, պետք է հաստատի 250 հոգանոց խորհուրդը։ ՀՀԿ նախագահն ու առաջին տեղակալը նիստի եկան միասին, 250 հոգանոց խորհուրդը մեկ մարդու պես ներկայացել է արտագնանիստին, ու այդտեղ էլ Կարեն Կարապետյանը հնչեցնում է առաջարկը։ Գործադիր մարմինը որոշեց, խորհուրդը կնքեց, իշխող ուժի վարչապետի թեկնածում Սերժ Սարգսյանն է, կյանքի կեսը պաշտպանության և ուժային այլ կառույցներում անցկացրած Հայաստանի երրորդ նախագահը, 11-րդ վարչապետն ու հիմա արդեն 15-րդ վարչապետի թեկնածում։ Շաքե Ղազարյան, Պոստֆակտում։